Դեր մենք գողանում ենք քեզանից այսօրվա համար, այս հնարավորության համար, որ կարող ենք հավաքվել քո Սուրբ անունով, ինչպես մի ժողովուրդ, ինչպես քո ժողովուրդ, քո Սուրբերը Տեր, որ սրբվել են գառնան արյունով, քո խաչի միջոցով, հալելույա, Դեր մենք աղոթում ենք, որպեսզի գառնան արյունը հիմա մաքրի և սրբացնի ամեն մեկին, սիրելի Սուրբ Հոգի, հրավիրում եմ քեզ, որպեսզի դու առաջնորդես, էլ ավելին Տեր, էլ ավելին Տեր, հալելույա, թող քո անունը փառավորվի Տեր, թող Տեր Աստված հոգում մենք լինենք մեկ, միաբանված, Տեր ես աղոթում եմ սիրելի Սուրբ Հոգի, որ օգնես, խոսեմ, և տաս մարդկանց ականջ լսելու, աչքեր տեսնելու և սիրտ ընկալելու, թող Տեր Աստված խոսքերը լինեն կյանք և հոգի, ես օրհնում եմ Տեր քո եկեղեցին, Հիսուսի անունով Տեր, ամեն, հալելույա, հարկ Աստծո, հարկ Տիրոջը սիրելներս, կարող եք նստել Աստծո ներկայության մեջ, բարով եք եկել Աստծո տուն, բարով եք եկել կյանքի խոսքի եկեղեցի, ողջունում եմ ամեն մեկիդ, կա մարդ, որ առաջի անգամ այսօր մեզ մոտ, առաջի անգամ Աստված օրհնի ձեզ, էլ մարդիկ կան, Տերը օրհնի ձեզ, կա որևէ մեկ ուրիշը, առաջի անգամ Աստված օրհնի ձեզ, Փառք Տիրոջը, բարով եք եկել, դուք ճիշտ տեղում եք, հաստատ, և եկել եք շատ հետաքրքիր մի օր, չնայած բոլոր օրերն են հետաքրքիր և կարևոր, բայց այս օրը Աստվածաշնչյան լեզվով կոչվում է Պենտեկոստի օր, և մի փոքր ուզում եմ խոսեմ դրա մասին, նրանք ով որ չգիտեն, ուրեմն հին ժամանակներում հրյաները ունեին մի քանի տոն, կարևոր տոներ, որ նրանք նշում էին, և այդ տոների ժամանակ նրանք գալիս էին Երուսաղեմ. Ուրեմն տոներից մեկը դա մեզանով ճանաչված զատիկն է, հայերը ասում են մեծ զատիկ, իհարկե մենք նշում ենք Քրիստոսի մահանալը և հարություն առնելը, բայց մինչև Քրիստոսը հրեաները նրանք նշում էին նույնպես զատիկը, նրանց համար ուրիշ էր զատիկը, նրանց համար դա այն օրն էր, որ Աստված նրանց հանեց Եգիպտոսից, և նրանք մինչև այսօր նշում են դա, դա կոչվում է Պեսախ, և երբ որ Հիսուսը եկավ և մահացավ, հարություն առավ, 50 օր դրանից հետո եկավ Պենտեկոստի օրը. Հրյաների համար Պենտեկոստի օրը դա այն օրն էր, որ նրանք նշում էին բերքահավաքի տոնը, նրանք բերքի տոնն էին նշում, բայց իհարկե Աստված ոչ մի բան առանց մտածելու չի անում, և նա հատուկ արեց այդ օրը, որովհետև ամբողջ ժողովուրդը հավաքված էր այդտեղ, այսինքն ոչ միայն Երուսաղեմի ապրողներն էին այնտեղ, ոչ միայն աշակերտներն էին այնտեղ, այլ նույնպես այնտեղ էին տարբեր տեղերից եկած մարդիկ. Եթե բացեք ինձ հետ գործ կարակելոց, երկրորդ գլուխ առաջի խոսքից ասում է, և Պենտեկոստի օրը բոլորը միասին գտնվում էին նույն տեղում, հանկարծ երկնքից սաստիկ քամուպես մի ձայն հնչեց և լցրեց ամբողջ տունը, որտեղ նստած էին, և նրանց երևացին բաժանված հրե լեզուներ, որով նստեցին նրանցից յուրաքանչյուրի վրա, բոլորը լցվեցին Սուրբ Հոգով և սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես որ նրանց խոսել էր տալիս Հոգին. Այսինքն մենք տեսնում ենք, որ մի հետաքրքիր փորձառություն այստեղ կատարվում մարդկանց հետ, Աստծո մարդկանց հետ, այսինքն մենք հասկանում ենք, որ Աստծո Հոգին ոչ թե իջավ բոլոր մարդկանց վրա, Երուսաղեմում գտնվող, այլ իջավ կոնկրետ աշակերտների վրա, այն մարդկանց վրա, ով հետևում էին Քրիստոսին. Եվ հետաքրքիրը նա էր, որ Սուրբ Հոգու այդ իջնելը մարդկանց վրա նույնպես որպես նշան տրվեց լեզուները մարդկանց, և մարդիկ խոսում էին տարբեր լեզուներով, դրա համար շատ ժամանակ, ասենք նույնպես մեր եկեղեցում և տարբեր Սուրբ Հոգով լցված եկեղեցիներում, դուք կարող եք լսել մարդկանց խոսելիս տարբեր լեզուներով, և դուք նայում եք երևի ասում եք, «Էս ի՞նչ է կատարվում, որտեղից սա»։ Սա հենց այն ինչ որ մենք կարդացինք Սուրբ Հոգով լցվելն էր։
բայց նախ սիրելներս հասկանանք, թե ասենք հասկացանք Պենտեկոստը ինչ է, փորձենք հասկանանք Սուրբ Հոգուն, ով է Սուրբ Հոգին, որովհետև չնայած կարծում եմ մեծ մասամբ այս եկեղեցում գիտեն, թե ով է Սուրբ Հոգին, բայց նույնպես կարծում եմ, որ կան մարդիկ այստեղ, որ լսել են գուցե Սուրբ Հոգու մասին, բայց չեն հասկանում, ով է Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին, սիրելիներս, նայեք, եթե բացեք Մատթեոս 28:19, կարող եք պաստառի վրա դնել, գրված է Հիսուսը, երբ որ աշակերտներին ուղերձ տվեց, ասեց, գնացեք աշակերտներ դարձեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով հոր որդու և Սուրբ Հոգու անունով։ Այսինքն, մենք այս խոսքերից հասկանում ենք, որ կա Հայր, կա Որդի և կա Սուրբ Հոգի, չէ՞։ Հայրը դա Հայր Աստվածն է, Որդին դա Տեր Հիսուս Քրիստոսն է, բա ով է Սուրբ Հոգին։ Ուղղակի մտածելով սրա մասին, մենք հասկանում ենք, որ եթե Հիսուսը խոսում է Սուրբ Հոգու մասին, ուրեմն դա ինչ-որ մի կարևոր մեկն է։ Եվ ոչ միայն կարևոր մեկն է, նա դնում է նույն գծի վրա, հոր հետ, հոր Աստու հետ, Հիսուսի հետ, և ասում է Սուրբ Հոգի։ Այսինքն ցույց տալով, որ նրանք հավասար են, կամ մեկ են ուրիշ խոսքերով։ Ամեն։ Սա նույնպես շատ կարևոր է հասկանալ, ինչու, որտև սիրելիներս, չի ասում հանուն հոր, որդու և, չգիտեմ, ընդեղ Սուրբ Ավգուստինի, կամ ասենք Պողոսի կամ Պետրոսի, չէ, ասում է Սուրբ Հոգու, որովհետև այդ երրորդության մեջ չի կարող լինել մարդու անուն կամ մարդու անձ, պետք է լինի Աստված, ճիշտ է թե չէ։ Ամեն, այսինքն մենք այս խոսքերից մտածելով ուղղակի մեր ուղեղով, լոգիկայով մենք հասկանում ենք, որ եթե Հիսուսը ասում է Հայր, Որդի և Սուրբ Հոգի իրանց անունով, նշանակում է, որ Սուրբ Հոգին Աստված է։ Ամեն։ Հիշենք սիրելիներս, որ եթե բացում ենք մենք Աստվածաշունչը, հենց առաջի խոսքերը Աստվածաշնչի, գրված է, որ ամենասկզբում երկրագունդը նա կլոր չէր, առանց ձևի էր, Եվ խավար էր տիրում, և գրված է, որ Աստծո հոգին նա սավառնում էր, շարժվում էր ջրերի վրայով։ Այսինքն, դա մեզ ցույց է տալի, որ Աստծո հոգին ամենասկզբից եղել է, մինչև նույնիսկ ստեղծագործությունը։ Ամեն, իսկ ով է եղել ամենասկզբից? Աստված։ Ամեն։ Նայեք ինչ է ասում Եփեսացիս 4-րդ գլուխ 33-րդ խոսքը, սիրելիներս, ասում է, որ և մի տրտմեցրեք Աստծո Սուրբ Հոգուն, որով կընկվեցինք փրկության օրվա համար։ Ուզում եմ հարց տամ քեզ, կարող ես դու արդյոք տրտմեցնել, չգիտեմ, քո շանը կամ որևէ մի կովին կամ ինչ-որ մի թռչունին, չես կարող, ինչու, որովհետև կենթանիները, սիրելիներս, չնայած նրանք շնչում են և մեզ համար նրանք կենթանի են, այո, նրանք չունեն հոգի և նրանք չունեն զգացմունքներ, չունեն անձ իրենց մեջ և դրանից մենք եզրակացնում ենք, որ գուցե ինչ-որ ոմանց համար դա կլինի հայտնություն, որ կենթանիները, երբ որ մեռնում են, նրանք երկինք չեն գնում։ Ինչպես շատերը աղոթում են իրենց շունիկի համար, Տեր Աստված, խնդրում եմ, ձեր շունիկը չի լինելու երկնքում, կներեք, որ այդ լուրը պետք է ձեզ հայտնեի։ Բայց, ինչ ենք մենք հասկանում, սիրելիներս, ես խոսքից, մենք հասկանում ենք, որ եթե դու կարող ես տրտմեցնել Սուրբ Հոգուն, դա նշանակում է, որ նա անձ է, որ նա ունի զգացմունքներ, չէ՞։ Ոնց կարող ես դու տրտմեցնել ինչ-որ մեկին, որ զգացմունք չունի, ոնց կարող ես նրան նեղացնել, գիտեք, մտացեք ուղղակի, նա, սիրելիներս, Աստված է, նա զորավոր է, մենք գիտենք, որ Սուրբ Հոգու զորությունով է շատ բաներ լինում, ոչ թե շատ, այլ ամեն բան։ Աստծո խոսքը ինչ է ասում, հիշեք այս խոսքը, ասում է, ոչ թե ուժով, ոչ թե զորությունով, այլ իմ հոգով, ասում է Տերը։ Այսինքն Սուրբ Հոգին կարող է անել ամեն բան։ Եվ որպեսզի դու իմանաս, ուրեմն մի փոքր ընդհանրապես ասեմ, որ Հայր Աստված ասեց, կամ ծրագրավորեց, խոսքը թողեց, խոսքը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է,
Եվ այդ խոսքը գնաց եւ Սուրբ Հոգու զորությամբ ամեն բան սկսեց կատարվել, որպեսզի պարզ լինի։ Այսինքն սիրելիներս, նորից ուզում եմ կրկնեմ, որ Սուրբ Հոգին դա ուղղակի ինչ որ ուժ չի, ինչ որ զորություն չի, այլ Սուրբ Հոգին անձ է, անձ, որը նույնպես ունի զգացմունքներ, որովհետեւ եթե զգացմունքն չունենար, դու նրան չէիր կարող տրտմեսնել, ճիշտ է թե ոչ։ Ամեն։ Փառք Աստծո, դա էլ հասկացանք։ Նույնիսկ Եսայա 63:10-ում, այսինքն հին ուխտում, հին կտակարանում գրված է մարգարեն, ասում է, որ բայց նրանց նրանք ապստամվեցին եւ վշտացրին նրա Սուրբ Հոգուն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ նույնիսկ մարգարեն հին ուխտում նա հասկանալով եւ ճանաչելով Սուրբ Հոգուն, նա գիտեր, որ կարող ես ապստամվել նրա դեմ եւ կարող ես նույնիսկ վշտացնել կամ տրտմեսնել նրան։ Ամեն։ Փառք Աստծո։ Եվ այս ամենը ասելով իհարկե մենք հասկացանք սիրելիներս, որ Սուրբ Հոգին անձ է, սա շատ կարևոր գիտություն է, որ ամեն մարդ, ամեն քրիստոնյա պետք է հասկանա, որ Սուրբ Հոգին նա Աստված է։ Ամեն։ Եվ օրինակներից մեկը, բացի նրանից, որ ես ձեզ ասեցի, նույնպես Գործ Կառաքելությում 5-րդ գլխում կա մի այսպիսի դրվակ, որ գիտեք, սա ամենասկիզբն է եկեղեցու, արդեն Պենտեկոստի օրը եղել է, արդեն մի քանի հազար հոգի եկել են Աստծուն, ապաշխարել են, լցվել են Սուրբ Հոգով, եւ մենք տեսնում ենք, որ բոլորը գրված է, որ աշակերտները, նրանք բոլորը միասին էին առաքյալների ուսմունքի մեջ էին, իրար հետ հաց էին կիսում, իրար հետ ժողովներ էին անում, եւ գրված է նույնպես, որ բերում էին ինչ որ ունեին, դնում էին, այսինքն վաճառում էին եւ դնում էին առաքյալների ոտքերի մոտ։ Կարող եք դուք դա չանել։ Բայց ինչու էին իրանք անում, սիրելիներս։ Ինչու էին անում, որովհետեւ գիտեք, նրանք հավատում էին այդ ժամանակ, որ Հիսուսի երկրորդ գալուստը շատ մոտ է։ Այսինքն հարցը նրանում չի, որ մենք չպետք է մեր ունեցվածը տանք Աստծո գործի համար, այլ հարցը նրանում է, որ կոնկրետ այդ պահին եկեղեցին նրանք սպասում էին, որովհետև հրեշտակները, հիշում եք, ասացին, ինչպես դուք տեսնում եք Հիսուսին, որ նա համբարձվեց ամպերով եւ գնաց, նույն ձևով վերադառնալու է։ Եվ եկեղեցին անհամբեր սպասում էր, երբ է լինելու այդ ժամանակը։ Եվ պատկերացրեք, որ փոքր Երուսաղեմում այն ժամանակ ավելի փոքր էր, քան ստե այսօր, մեկ է հանկարծ Սուրբ Հոգին իջնում, նրանք սկսում են լեզուներով խոսել, հրաշքներ են կատարվում, տեսնում են, որ մեկ 3000 հոգի է փրկվում, մեկ 5000 հոգի է փրկվում, ասում են, պատկերացնում եք, չէ, ինչ քանակի մարդկանց է, մարդիկ են Երուսաղեմում այդ ժամանակ, դա մեծ քանակի մարդ է, իրենց պատկերացումով նրանք հասկանում են, որ վերջը եկել է արդեն։ Բայց վերջը ինչու՞ չեկավ, սիրելիներս, որովհետև Աստծո խոսքը ասում է, որ որպեսի բավական քանակի մարդիկ կարողանան մտնել երկնքի արքայությունը, որովհետև Աստված մինչև ժամանակների սկիզբը նա արդեն ծրագրավորել էր մարդկանց կյանքերը։ Նա գիտեր, որ դու գալու ես ժամանակ, որ լսելու ես Աստծո ուղերձը եւ դու քո սիրտը տալու ես Քրիստոսին, որովհետև նա ուզում էր, որ դու լինես փրկված եւ լինես երկնքում հավիտենության մեջ։ Երկինքը ուզում է Աստված լցնի մարդկանցով։ Եվ մենք տեսնում ենք այս դրվակում, սիրելիներս, ինչպես մի մարդ Անանիա անունով, գրված է Անանիա առաջի խոսքից, Գործ Կառաքելոց 5:1, Անանիա անունով մի մարդ իր կնոջ Սափիրայի հետ մի ագարակ վաճառեց եւ դրա գումարի մի մասը կնոջ իմացությամբ թաքցրեց, իսկ մյուս մասը բերեց առաքյալների տրամադրության տակ դրեց։ Եվ որ մտածում ես մեր հիմիկվա քրիստոնեության համար ինչ լավ բան է արել, այսինքն մեծ մասը բերել է եկեղեցի, մենք հազիվ փոքրն ենք, չէ՞, բերում, ինքը մեծն է բերը, բայց փոքրը պահել է իրան։ Նայեք ինչ է կատարում, գրված է Պետրոսն ասաց Անանիա, ինչու Սատանան քո սիրտը լցրեց, որ դու Սուրբ Հոգուն ստես ու ագարակի գումարից թաքցնես, չէ՞ որ քանի դեռ այն կարքոնն էր և վաճառելիս էլ կարող էր գումարը քեզ պահել։ Սիրելիներս, հարցը նա չի, որ նա գումարը բերեց թե չբերեց, հարցը նրանում էր, որ նրա սիրտը սխալ էր, որովհետև նա կարող էր ասել,
չեմ ուզում տամ, ոչ ոք իրան չէր ստիպում։ Կամ կարող էր գալ առաքյալներին ասել, գիտեք, ինձ այս 10%-ը պետք էր, 90-ը տալիս եմ ձեզ, սա ինձ պետք է, բայց նա եկավ եւ ներկայացեց, ինչպես ամբողջ վաճառվածի գումարն է։ Այսինքն, Աստծո աչքերի մեջ դա սուտ էր։ Պետրոսը չտեսավ, որ նա առաքյալներին է խափում, որ իրեն է խափում, ասում է, դու խափեցիր Սուրբ Հոգուն։ Եվ մյուս խոսքը ասում է, ինչու սրտիդ մեջ այդ բանը դրեցիր, դու ոչ թե մարդկանց ստեցիր, այլ Աստծուն։ Այսինքն մենք հասկանում ենք սիրելիներս, որ Պետրոսը նրան ցույց է տալի, որ ստելով Սուրբ Հոգուն, դու ստում ես Աստծուն, որովհետև Սուրբ Հոգին նա Աստված է։ Ամեն։ Փառք Աստծուն սիրելիներս։ Սիրելիներս, մենք նույնպես պետք է հասկանանք, որ Սուրբ Հոգին առատությամբ սկսեց թափել քրիստոնյաների վրա միայն այն ժամանակից հետո, երբ որ Հիսուսը նա մահացավ եւ հարություն առավ, այսինքն նա փառավորվեց։ Մինչև դա հին ուխտում ուղակի 3 մարդիկ, 3 ձևի մարդիկ կարող էին ստանալ Սուրբ Հոգին։ Դրանք մարգարեներն էին, դրանք քահանաներն էին եւ թագավորներս ելներս։ Ամեն։ Եվ Դավիթը նա այդ 3 օծություններն էլ ուներ։ Դավիթ թագավորի մասին է խոսքը գնում։ Եվ գիտեք, Դավիթը տարբեր բաներ էր անում իր կյանքում եւ տարբեր ձև նա եւ լավ էր ապրում, նա Աստծուն սիրում էր, նույնպես մենք տեսնում ենք սխալները նրա կյանքում, եւ երբ որ Աստված հանդիմանում էր նրան, նա միշտ խոնարհվում էր, ապաշխարում էր Աստծո առջեւ, բայց նա ասում էր մի բան. Տեր, խնդրում եմ քեզ, միայն թե քո հոգուն ինձանից մի վերցրու։ Սիրելիներս, առանց Աստծո հոգու մենք մեռած ենք։ Ամեն։ Առանց Աստծո հոգու մենք չենք կարող ապրել։ Գիտեք, նույնպես Քրիստոսի կյանքում մենք տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսը, սիրելիներս, նա մենք գիտենք, որ նա Աստծո որդի է։ Ամեն։ Եվ մենք տեսնում ենք Աստվածաշնչից, որ Մարիամը, նրա մայրը, մինչև նա դարձավ նրա մայրը, նրան այցելեց հրեշտակը եւ ասեց, հայտնեց, որ դու շուտով կհղիանաս եւ Աստծո որդուն կծնես։ Եվ Աստծո խոսքը ասում է, որ տիրոջ հոգին, այսինքն Սուրբ Հոգին գրվածա, որ իջավ Մարիամի վրա եւ նա հղիացավ։ Ամեն։ Այսինքն մենք հասկանում ենք նույնպես ելներես, որ Հիսուսը, մի հատ մտածի սրա մասին, ինչքան Աստված սիրում է մարդկանց, որ նա թույլ տվեց, որպեսզի Աստծո հոգին իջնի մի մարդու վրա եւ ծնվի մեկը, որը 100%-անոց մարդ է եւ 100%-անոց Աստված։ Մարմնով նա 100%-անոց մարդ էր, որովհետեւ նա ուներ նույն սահմանափակումները, ինչպես մենք բոլորս։ Այո։ Որովհետև մարմին է, սիրելիներս, մարմինը սահմանափակված է։ Ամեն։ Եվ մենք նույնպես հասկանում ենք, քանի որ նա 100% Աստված է, ուրեմն նա ունի Աստծո հոգին իր մեջ։ Ամեն։ Հիսուս ուներ Աստծո հոգին։ Բայց մենք երբ որ ուսումնասիրում ենք Հիսուսի կյանքը, մենք տեսնում ենք, որ մինչև 30 տարեկան Հիսուսը ոչ մի հրաշքներ չգործեց։ Ինչու՞։ Մտածել ես դրա մասին։ Ես գիտեմ, շատերդ գիտեք, բայց կան մարդիկ, որ կարծում եմ չգիտեն դրա մասին։ Ինչու՞ Հիսուսը, ունենալով Աստծո հոգին իր մեջ, նա չէր կարողանում կամ չէր գործում, հրաշքներ չէր անում եւ ոչ մի նշաններ չէր տալիս։ Եվ մենք տեսնում ենք, որ երբ որ նա լրացավ նրա 30 տարեկանը, նա մկրտվեց ջրով եւ գրված է, որ Աստծո հոգին իջավ նրա վրա։ Ինչ կարիք ուներ Աստծո հոգին իջներ նրա վրա, եթե նրա հոգին արդեն իր մեջ էր։ Մտածել ես սրա մասին։ Որովհետև սա 2 տարբեր բաներ են։ Աստծո հոգին քո մեջ եւ Աստծո հոգին քո վրա։ Սիրելիներս, երբ որ մենք ծնվում ենք այս աշխարհ եւ Աստված գիտի, որ մենք այն մարդ ենք, որ երբ որ ուղերձը մենք լսենք Աստծո մասին,
մենք տալու ենք մեր սիրտը, Սուրբ Հոգին մեզ տանում է դեպի այդ պահը, երբ որ մենք պետք է լսենք Տիրոջից նրա խոսքը եւ փրկվենք։ Այդ ժամանակ Սուրբ Հոգին մեզ հետ է։ Մեզ հետ։ Եթե բացեք Հովանես 16:7-ը, խնդրում եմ, գրված է Հիսուսն էր ասում, բայց ես ձեզ ճշմարիտ եմ ասում, ձեր համար ավելի լավ է, որ ես գնամ, որովհետև եթե ես չգնամ, Մխիթարիչը ձեզ մոտ չի գա, իսկ եթե գնամ, նրան ձեզ մոտ կուղարկեմ։ Հիսուսը, երբ որ նրան արդեն, այսինքն ինքը գիտեր իր մեջ, որ պետքա գնա դեպի խաչը, նա ասեց մարդկանց, իր աշակերտներին, որ ես գնալու եմ եւ խաչվեմ, եւ աշակերտները սկսեցին հակառակվել նրան, չէ, Հիսուս, խնդրում եմ, մի ասա նման բաներ, դու մեզ պետք ես։ Բայց Հիսուս ասեց, ձեզ համար լավ է ավելի։ Սիրելիներս, որովհետև Հիսուսը լինելով մարդու մարմնի մեջ, նա սահմանափակված էր իր մարմնով այն բանով, որ նա կարող էր միառժամանակ լինել միայն մի տեղ։ Այսինքն, եթե Հիսուսը չգնար, նա մնար, եւ ապրեր, ասենք, Երուսաղեմի կողմերը, եւ լինեին փրկվածներ, քրիստոնյաներ, որոնք ապագայում կապրեին Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նրանք չէին կարող զգալ Հիսուսին, որովհետև անհնար կլիներ։ Ինչու? Որովհետև Հիսուսը կարող է լինել մի տեղ։ Դրա համար ինքը ասեց, որ լավա, որ ես գնամ, որովհետև երբ որ գնամ, Սուրբ Հոգուն կուղարկեմ եւ նա միշտ ձեզ հետ կլինի։ Եվ ուրիշ տեղ ասում է, որ նա ամեն բան, ինչ որ ես ասել եմ, ձեզ կհայտնի եւ կհիշեցնի։ Սուրբ Հոգին լինելով Աստծո Հոգի եւ որ կարող է նա լինել ամեն տեղ միառժամանակ, նա կարող է մեր բոլորիս մեջ լինել այստեղ հիմա, նա միառժամանակ քրիստոնյաների մեջ է, որոնք Հայաստանում են, Ռուսաստանում են, Ճապոնիայում են, աշխարհի տարբեր տեղեր։ Դրա համար Հիսուս ասում է, որ լավ է, որ այսպես լինի։ Ամեն։ Փառք Աստծուն, փառք Տիրոջը։ Սիրելիներս, ասեմ ձեզ, որ Սուրբ Հոգու գալուստի մասին նույնիսկ մարգարեներն էին խոսում։ Նույն Եսայ մարգարեն 44-րդ գլխում ասում է, որովհետև ջուր պիտի թափեմ ծառաված հողի վրա եւ հեղեղներ չորացած երկրի վրա, ես իմ հոգին պիտի թափեմ քո սերունդների վրա եւ իմ օրնությունը քո երանքից ծնվածների վրա։ Աստված ասում է, որ իմ հոգին ես թափելու եմ։ Ուրիշ տեղ Հովել մարգարեության մեջ 2-րդ գլուխ 28-րդ խոս նույնպես ասում է, սրանից հետո իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա, եւ ձեր որդիները եւ ձեր դուստրերը պիտի մարգարեանան, ձեր ծերերը երազներ պիտի տեսնեն, ձեր երիտասարդները տեսիլքներ պիտի տեսնեն։ Սիրելիներս, մենք տեսնում ենք սա մեր եկեղեցում։ Հաճախ մարդիկ գալիս են եւ հովիվ երազ եմ տեսել։ Եվ գիտեք, սա ուղղակի ինչ որ երազներ չեն, մարդիկ տեսնում են այն ինչ որ Աստված ցույց է տալի իրենց կյանքերի համար կամ եկեղեցու համար։ Մարդիկ ստանում են խոսք Աստծոց, որ դու գիտես, ոչ ուսումով է իր եկե, ոչ եկել է իր փորձառությամբ, այլ ինչ որ մի խոսք է, մի գիտություն է, որ նայում ես, ասում ես, որտեղից էս մարդը կարող էր սա իմանալ։ Սիրելիներս, սա որովհետև այն է, ինչ որ Աստված խոսք էր տվել, կթափեմ իմ հոգին բոլորի վրա, բոլոր մարմինների վրա։ Եվ մենք հասկանում ենք ոչ թե բոլոր այս աշխարհում, այլ Աստծո խոսքը խոսում է իր մարդկանց մասին։ Այո։ Փառք Աստծուն։ Նայեք ինչ է ասում Հիսուսը նույնպես Հովանես մարգարեության մեջ 14-րդ գլուխ, ասում է, եթե ինձ սիրում եք, պահեք իմ պատվիրանները, եւ ես հորը կխնդրեմ եւ ձեզ ուրիշ Մխիթարիչ կտա, որպեսզի հավիտյան ձեզ հետ լինի։ Սիրելիներս, սա Քրիստոսի ցանկությունն էր, որպեսի Մխիթարիչ, այսինքն խոսում է նա Սուրբ Հոգու մասին, որ գա եւ բնակվի մեր մեջ։ Ճշմարտության հոգին, որին աշխարհը չի կարող ընդունել, որովհետեւ նրան չի տեսնում եւ չի ճանաչում։ Հիմա գնա փորձի այս աշխարհի մարդկանց հետ խոսալ Սուրբ Հոգու մասին։ Կոսենս աննորմալով է։ Հա, լսել ենք ինչ որ Սուրբ Հոգի։
բայց ինչքան է խոսած ինքը չի հասկանա։ Գիտես ինչու։ Որովհետև սկզբից պետք է ստանաս Աստծո հոգին հավատքով, որպիսի հոգու միջոցով քեզ կարողանա բացվել խորությունները Աստծո խոսքի եւ այն գաղտնիքները, որ ծածկված այս աշխարհի համար։ Դրա համար մարդը, եթե նա Աստծոնը չի, ինչքան էլ դու տաս նրան, որ Աստվածաշունչը կարդա, նա չի հասկանալու ոչ մի բան։ Հիշում եք, երևի ձեզանից ոմանք կարդացել են Աստվածաշունչը մինչև Աստծուն գալը։ Ես փորձել եմ։ Առաջի էջի ծենկում չես կարող գնաս։ Աչքերդ փակվում է։ Եթե հիմա էլ է ձեր հետ կատարվում, կաղոթենք մենք։ Հալելույա։ Այսինքն, սիրելիներս, կա երեք փորձառություն։ Մեկը Սուրբ Հոգին քեզ հետ, որ տանում է քեզ դեպի այդ փրկության օրը, երկրորդը Սուրբ Հոգին քո մեջ, որը նշանակում է, որ դու քո սիրտը տալիս ես Քրիստոսին եւ Աստծո Հոգին սկսում է բնակվել քո մեջ։ Դա կոչվում է վերստին ծնունդ։ Որովհետև բոլոր նրանք, ովքեր չգիտեն, ես ասեմ, որ այն պահից, երբ որ Ադամը եւ Եվան մեղքը գործեցին, Աստծո խոսքը ասում է, որ հոգում մենք մահացանք, մենք մահացել ենք։ Այս աշխարհի մարդիկ մահացել են հոգևոր։ Եվ Քրիստոսի գալուստի իմաստը նրանում էր, որպեսզի նորից կարողանա այդ կյանքը, որ մարդիկ կորցրել են, վերադարձնի մարդկանց։ Դրա համար պետք էր նա, որ իր կյանքը տար, որպեսզի մենք կյանք առնեինք։ Ամեն։ Հիմա շատ ժամանակ, սիրելիներս, 50-ական եկեղեցիներում կամ այն եկեղեցիներում, որոնք հոգով լցված են, ինչպես եւ մեր եկեղեցինը, մարդկանց մոտ գաղափարային, ասենք, խնդիր է լինում հասկանալու, թե որը որ մեկն է։ Որովհետև կան մարդիկ, որ սկսում են ոնց որ ասել եւ հավատալ նրան, որ եթե դու Սուրբ Հոգով մկրտված չես, ուրեմն դու փրկված չես։ Մարդիկ կան, որ ասում են, եթե դու լեզուներով չես խոսում, ուրեմն դու դեռ փրկված չես։ Հիմա եկեք հասկանանք, թե որը որն է։ Ինչպես ես բերեցի օրինակ Քրիստոսի կյանքից, նա արդեն ուներ Աստծո հոգին իր մեջ, որովհետև նա Աստված է, նա չէր կարող ուրիշ հոգի ունենալ, ամեն։ Եվ միառժամանակ մենք տեսնում ենք, որ 30 տարեկանում Սուրբ Հոգին իջավ նրա վրա, եւ հոգին նույն գրված է, որ տարավ նրան փորձվելու, նա գնաց 40 օր ծոմապահության մեջ, հետո դուրս եկավ եւ փորձվում էր նա Սատանայից։ Եվ գրված է, երբ որ նա դուրս եկավ զորության մեջ։ Եվ մենք տեսնում ենք միանգամից Հիսուսը սկսում է ծառայությունները, հրաշքներ, զորավոր քարոզներ, բժշկություններ, հարություն են մարդիկ առնում եւ այլս։ Այսինքն մենք հասկանում ենք սրանից, որ այս երկուսը տարբեր փորձառություններ են։ Հիմա արդյոք դու պետքա լեզուներով խոսաս, որպեսզի փրկված լինես։ Ոչ։ Դա ճիշտ ուսմունք չի, սիրելիներս։ Որովհետև Աստծո խոսքը շատ պարզ ասում է, երբ որ դու քո սրտում հավատաս, որ Հիսուս Քրիստոսը Տերն է, եւ քո շուրթերով ասես, դու փրկված կլինես։ Այսինքն այդ պահից, երբ որ դու փրկվում ես, Աստված իր հոգին փչում է քո մեջ։ Ամեն։ Որտեղից ես գիտեմ, սիրելիներս, ես կարող եմ օրինակ ձեզ բերել Հովանու ավետարանից 20-րդ գլուխ 19-րդ խոսքից։ Սա ինձ Աստված ժամանակին բացել է եւ ուսում եմ կիսվեմ ձեր հետ, որպեսզի դուք էլ իմանաք։ Գրված է նույն օրը շաբաթվա առաջին օրվա երեկոյան, երբ հրյաներից վախի պատճառով աշակերտները հավաքվել էին մի տեղ եւ դռները փակել, Հիսուսը եկավ նրանց մեջտեղում կանգնեց եւ ասաց նրանց. ուրեմն սա այն ժամանակն է, սիրելիներս, որպեսզի պարզ լինի, Հիսուսը արդեն մահացել է, Հիսուսը հարություն առե, ընդամենը մի անգամ է դեռ մարդ տեսել իրան, տեսել է Մարիամը հարություն առնելուց հետո։ Եվ նրանք հավաքված են այս վերնատանը, դռները փակված, որովհետև պատկերացրեք վախեցած են, որովհետև ունեին մի հատ
ուսուցիչ եւ տեր, ռաբունի, նրան վերցեցին եւ սպանեցին։ Դեռ նրանք չեն նույնիսկ պատկերացնում, որ Հիսուսը հարություն առը, որովհետեւ Մարիամը եկել ասել է նրանց, որ տեսել եմ, բայց երևի թե ինչպես միշտ տղամարդիկ ասեն, լավ ցնդել այս կինը երևի։ Բայց իսկականից տեսել էր։ Եվ Հիսուսը, որպեսզի նրանք համոզվեն, որ այդ ամենը ճշմարտությունը, նա գալիս է, դռները փակ, այսինքն նա պատի միջով անցնում է, ուրվականի նման, կանգնում է եւ նրանց հետ սկսում է խոսալ։ Գրած է, Հիսուսը եկավ նրանց մեջտեղում կանգնեց եւ ասաց նրանց, խաղաղություն ձեզ։ Ամեն։ Եվ այս ասելով նրանց իր ձեռքերը եւ կողը ցույց տվեց, որպեսզի մարդիկ համոզված լինեն, որ դա ինքն է։ Դա ուրիշ մարդ չի, նա ինքն է։ Սա էր նշանը։ Գիտեք, որ Հիսուսը մինչև այսօր, չնայած նա փառավորված մարմնի մեջ է, բայց նշանները մինչև հիմա մնացել են։ Աստված տա, որ մենք բոլորս հայտնվենք երկնքում եւ մենք կտեսնենք նրան։ Նայեք, հիմա կարևոր մի բան։ Աշակերտները ուրախացան, որ Տիրոջը տեսան, Հիսուսը դարձյալ ասեց նրանց, խաղաղություն ձեզ, որպես ինչպես իմ հայրն ինձ ուղարկեց, այնպես էլ ես ձեզ եմ ուղարկում։ Այս ասելուց հետո նրանց վրա փչեց ու ասաց, առեք Սուրբ Հոգին։ Մենք տեսնում ենք, որ աշակերտները այդ պահին, սիրելիներս, չնայած նրանք ճանաչում էին Հիսուսին, սա առաջի անգամ է, որ Հիսուսը փչում է, փչում է եւ ասում է, առեք Սուրբ Հոգին։ Եվ ես հավատացած եմ, սա իմ համոզմունքն է, որ սա այն պահն է, որ բոլոր աշակերտները այդ պահին վերստին ծնվեցին, որովհետև մինչև այդ պահը նրանք ծնված չէին, պետք էր Հիսուսը փառավորվեր, որպեսզի այդ զորությունով նրանք կարողանային վերստին ծնվեին։ Հիսուսի անով ամեն խառնաշփոթ կանգնեցնում եմ ես։ Հիմա մենք տեսնում ենք, սիրելի ժողովուրդ, որ աշակերտները ստացան Աստծո հոգին, ամեն։ Երբ որ գնում ես գործ կառակելոց, որը մի գլուխ հետո է, Հովանես ավետարանից հետո, գործ կառակելոց առաջի գլուխ 4-րդ խոսքից գրված է, որքան ժամանակ որ միասին էին, Հիսուսը նրանց պատվիրում էր չհեռանաք Երուսաղեմից, այլ հոր խոստմանը սպասեք, ինչպես որ ինձանից լսեցիք, որովհետև չնայած Հովանեսը մկրտում էր ջրով, իսկ դուք սրանից ոչ շատ օրեր հետո կմկրտվեք Սուրբ Հոգով։ Հիմա հարցս իմ սրանում է. Եթե նրանք արդեն ստացել են Սուրբ Հոգին, եւ մենք պատկերացնում ենք, որ Սուրբ Հոգով մկրտությունը փրկության հետ դա նույն բանն է, ուրեմն ինչու, եթե նրանք արդեն ստացել են Սուրբ Հոգին, Հիսուսը նորից ասում է նրանց, սպասեք այնտեղ, որպեսզի ստանաք Սուրբ Հոգին։ Հետևում եք, չէ՞։ Կա լոգիկա, թե՞ չէ։ Այսինքն, սիրելիները, սա մեզ ցույց է տալի, որ սա տարբեր երկու փորձառություններ են. Սուրբ Հոգին քո մեջ եւ Սուրբ Հոգին քո վրա։ Բայց ի՞նչն է տարբերությունը։ Եթե Սուրբ Հոգին արդեն մեր մեջ է, ինչու է Աստված ուզում, որպեսզի նորից տամես Սուրբ Հոգին։ 8-րդ խոսքում, նույն գլխի մեջ, ասում է, բայց դուք զորություն կստանաք, երբ Հոգին ձեր վրա գա, եւ իմ վկաները կլինեք Երուսաղեմում, ամբողջ Հրեաստանում եւ Սամարիա մինչեւ աշխարհի ծայրերը։ Սենելես, մենք սրանից հասկանում ենք, որ Սուրբ Հոգու մկրտությունը, ի տարբերություն Սուրբ Հոգու ստանալուց, որ լինում է քո մեջ, դա նաեա, որ Տերը զորությունն է իր քեզ տալի ծառայության համար, որպեսզի դու կարողանաս խոսքը քարոզես, որպեսզի կարողանաս մարդկանց համար աղոթես, նրանք բժշկվեն, հարություն առնեն եւ այլը եւ այլը։ Տեսնում եք հիմա տարբերությունը։ Տեսնում եք, չէ՞։ Ո՞վ է տեսնում, թո ասի ամեն։ Հալելույա, փառք Աստծուն։ Փառք Տիրոջը։ Կխնդրեմ փառաբանության թիմը բարձրանա։ Սիրելիներս, հենց այս պատճառով, քանի որ Աստված ուզում էր, որպեսզի իր զորությունը տա իր եկեղեցուն,
չէ՞, որտեվ ինչ ասեց Աստված, ասեց, «Եվ կստեղծեմ իմ եկեղեցին, եւ դժողքի դռները չեն հաղթահարի»։ Ինչու՞։ Նայեք, դժողքը ունի դռներ, դժողքը ունի իր զորությունը։ Այո։ Բայց եթե եկեղեցին չունի Աստծո զորությունը, որը գալիս է Սուրբ Հոգու միջոցով, անհնար է հակառակվել թշնամուն։ Հասկանում եք։ Եվ սրա համար սիրելիներս Աստված ուզում է իր հոգին թափել իր եկեղեցու վրա, որպեսզի եկեղեցին լծվի զորությամբ, որպեսզի ամեն մեկը մեզանից ստանա Աստծո պարգևները եւ կարողանա ծառայի այն պարգևով, որ տրված է։ Իմ պարգևը տարբեր է քո պարգևից, քոնը տարբեր է քո կողքի նստածից։ Աստված ամեն մեկին իր պարգևն է տալի եւ նա հատուկ մեզ բերում է բոլորիս մի տեղ, որպեսզի մենք բոլորս ամեն մեկս ինչ որ մի գործ կատարենք նրա մարմնի մեջ։ Դրա համար էլ նա կոչում է Աստծո եկեղեցին նրա մարմինը, Քրիստոսի մարմինը։ Եվ մեզ կոչում է անդամներ, ամեն մեկս մի անդամ ենք։ Մենք մեկս առանց մյուսի չենք կարող, սիրելիներս։ Այսինքն կարող ենք, ինչպես անցյալ անգամ ասեցի, չորեքշաբթի օրը առանց մի ոտքի կարող ես դու քայլել, բայց ինչպես անդամալուց։ Մի ոտով չես կարա շատ վազես։ Դրա համար եթե այն մեկը, ով որ դրված է լինի ոտքեր եկեղեցում, այսինքն գուցե ավետարան քարոզողները, ինչպես Աստվածաշունչն է ասում, եթե նրանք չկան եկեղեցում, որովհետև նեղացել են, վիրավորվել են կամ որոշել են տունը նստեն, TV նայեն, ծառայելու տեղը, ուրեմն եկեղեցին կաղելու է։ Սիրելիներս, իսկ առաջինը պետք է հասկանալ, որ այսօր 3 խումբ մարդկանց համար եմ ուզում աղոթեմ։ Առաջինը ուզում եմ աղոթեմ նրանց համար, ով պետք է վերստին ծնվի, ով պետք է դառնա այսօր Աստծո մարդ։ Ես չգիտեմ, գուցե դու գնացել ես եկեղեցի, գուցե դու գալիս ես եկեղեցի, գուցե մոմեր ես վառել, նույնիսկ աղոթքներ ես արել, բայց Աստծո խոսքը ասում է, եթե դու քո սրտումդ չհավատաս եւ շուրթերովդ չասես, եթե դու չապաշխարես Աստծո առջև, քո մեղքերիդ համար դու չես փրկվի։ Նա ինչ ասում, Հռոմեացիներ 8:9-ը, հայերենում անգլերեն 8:10-ը, ասում է, բայց դուք մարմնին չեք հետևում, այլ հոգուն, եթե Աստծո հոգին ձեր մեջ է բնակվում, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա նրան չի պատկանում։ Հիմա ես ուզում եմ քեզ հարցնեմ, արդյոք Աստծո հոգին քո մեջ է։ Արդյոք Աստծո հոգին քո մեջ է, որովհետև եթե քո մեջ չի Աստծո հոգին, ուրեմն դու նրանը չես։ Եթե դու նրանը չես, ուրեմն ես քեզ խնդրում եմ, արի առաջ ես որ քո համար աղոթեմ։ Արի աղոթենք, որպեսզի դու այսօր ստանաս Աստծո հոգին քո մեջ, որպեսզի դու վերստին ծնվես։ Սիրելիներս, սա շատ կարևոր պահ է քո կյանքում, դու մի ամանչի։ Գիտես ինչի շատերը չեն բարձանում, որովհետև շատերը արդեն ունեն Աստծո հոգին։ Դու իրանց մի նայ։ Ես քեզ եմ ասում, եթե դու չունես, ուրեմն դու արի առաջ։ Կողքիններին մի նայ, որովհետև նրանք արդեն ունեն Աստծո հոգին իրենց մեջ, դրա համար չեն գալի, բայց դու չունես։ Դու չունես, դրա համար արի առաջ։ Աստված օրհնի ձեզ։ Կանգնեք ուղակիցը, ո՞նց է ձեր անունը։ Նոնա ջան, Աստված օրհնի ձեզ։ Այսինքն կանգնեք մի վարկյան, եկեք կանգնենք ոտքի։ Ո՞վ կա էլ, սիրելիներս, համոզված եմ, որ էլի մարդիկ կան։ Ո՞վ է ուզում իր սիրտը տա Քրիստոսին այսօր։ Հալելույա, եկեք առաջ։ Այսօր դուք վերստին ծնվելու եք։ Ամեն, փառք Աստծուն։ Աստված օրհնի, անունը։ Քրիս։ Ռուբեն։ Ռուբեն։ Արմինե ջան, Աստված օրհնի։ Ինգա, Աստված օրհնի ձեզ։ Ուղիղ կանգնեք, եկեք, դուք էլ առաջ կանգնեք։ Փառք Աստծուն։ Փառք Աստծուն, շատ ուրախ եմ։ Կա էլի որևէ մեկը։ Եկ այսօր հրաշալի բան է կատարվելու։ Եթե այս մարդիկ անկեղծ իրեն սրտերը տան Աստծուն, եթե անկեղծ լինեն միայն։ Գիտես, դու կարաս ինձ խափես, դու կարաս ինքդ քեզ խափես,
բայց Աստծուն դու երբեք չես կարող խափես։ Աստված քո սրտին է հիմա նայում։ Դրա համար այն ինչ որ դու անելու ես այսօր այստեղ, ես ուզում եմ որ դու ամենայն լրջությամբ անես։ Ամենայն լրջությամբ։ Տես, ես այսօր օրինակը բերեցի Անանիայի կյանքից, որ նա ընդամենը պահեց մի փոքր բան, մի փոքր կեղծեց Աստծո առջև։ Եվ Աստված ասեց՝ դու մեղ գործեցիր։ Մենք բոլորս գալիս ենք մեղքից։ Մենք բոլորս մեղավոր ենք, բայց Աստված նա ունի հնարավորություն փրկելու։ Ինքը հասկանում է հայրեն, հասկանում ես։ Հա, okay, good. Փառք Աստծուն։ Դա մար ես ուզում եմ, որ դու այսօր սրտանց ապաշխարես։ Ես ապաշխարելը նաեւ որ երբ որ դու մեջքով պատտվում ես քո անցյալ կյանքին, քո անցյալը դու հասկանում ես, որ քո մեջ սխալ բան կա, որովհետև բոլորը ունեն այդ սխալը, բայց դու ուզում ես ասես՝ Տեր, ես ուզում եմ փոխվեմ, հոգնել եմ իմ անցյալ կյանքից, հոգնել եմ այդ տանջանքներից, տառապանքներից, այդ նեղություններից, հոգնել եմ, ուզում եմ լցվել քո կյանքով, բայց եթե դու անկեղծ դա չանես, դու չես փրկվի, Աստված չի այցելի քեզ։ Հավատում եք դուք, որ Հիսուս Քրիստոսը Տերն է։ Հավատում եք դուք։ Դուք էլ եք հավատում։ Ամեն։ Նայեք, ինչին ենք մենք հավատում, ոչ թե ուղղակի որ նա Տեր է, որ նա 2000 տարի առաջ եկավ, նա մահացավ, իր կյանքը տվեց խաչի վրա, արյունը թափեց։ Գրված է, որպեսզի ամեն հավատացողը նրան չկործանվի, այլ ունենա կյանք հավիտյան։ Ամեն հավատացողը, եթե չհավատաս, իմաց չկա, այս աշխարհը չի կարա տենա։ Իրանց համար Հիսուսը հետաքրքիր մարդ է, մարգարեի է, ուսուցիչ է, ոմանք ասում են եղել է, չի եղել, իսկ մեզ համար նա Տեր է, որովհետև նա Տեր է, որովհետև ոչ մի այսպես կոչված կրոնները չեն եկել և իրենց կյանքը չեն տվել մեկի համար, իսկ նա եկավ և տվեց։ Ոչ ոք, ոչ Բուդան, ոչ Մուհամեդը, ոչ մնացածները, սիրելներս, նրանք հարություն չեն առել, իսկ Քրիստոսը առել է։ Նա մեռած չի, նա ապրում է։ Ու այսօր այդ Քրիստոսը, որ ապրում է, ուզում է գա ձեր սրտի մեջ, բայց պետք է բացեք ձեր սիրտը, բացեք, հրավիրեք, որպեսզի ինքը գա։ Yes, Chris. Amen. Դա համար եկեք ես աղոտքը անենք, ես ասեմ, դուք իմ հետևից կրկնեք, բայց կարող եք ձեր աչքերը փակել, որ ոչ ես անհանգստացնեմ, ոչ ուրիշները, որտև սա ձեր անձնական մոմենտն է Աստծու հետ, դուք և Աստված, կապ չունի ով ինչ է անում, ինչ է ասում, սա ձեր և նրա մեջ է, որտև ինքը հենց ձեր աղոտքն է լսում։ Ես ձեր տեղը չեմ կարա ապաշխարեմ, ես իմ տեղը կարամ ու ապաշխարում եմ, հավատացեք, բայց դուք ձեր տեղը պետք է անեք։ Դրա համար հիմա ես որ ասեմ ես աղոտքը, իմ հետևից կրկնեք, բայց թող դա ձերը լինի, սրտանց արեք, հավատքով արեք, ամեն։ Եկեք աղոթենք, կրկնեք իմ հետևից, ասեք, Հայր իմ Աստված, ես խնդրում եմ քեզ, որ ներես ինձ բոլոր իմ մեղքերը, իմ անհավատությունը, իմ սխալ կյանքը, ես հավատում եմ քեզ, Հիսուս, ես հավատում եմ, որ դու ես Տերը և Փրկիչը, դու իմ Տերն ես և իմ Փրկիչն ես, ես բացում եմ իմ սիրտը և հրավիրում եմ քեզ, դարձիր իմ Աստվածը, Հիսուսի անունով, ամեն, ամեն, Աստված օրհնի ձեզ շատ, Աստված ձեզ շատ օրհնի, Փառք Տիրոջը, ես ուզում եմ խնդրեմ, որ մեր Արտուր եղբայրը, արի Արտուր ջան, իրա հետ գնաք մի հատ գրասենյակ, իմ գրասենյակը, ձեզ նոր կտակարանա ուզում նվիրի, Արտուրը մեր ծառայողներից է, և կվերադառնաք հետ, ամեն։ Նվերները տուր, Արտուր ջան, Փառք Աստծուն։
Հալելույա։ Սենդրես երկրորդ կատեգորիայի մարդիկ, ում համար ուզում եմ ես աղոթեմ, այն մարդիկ են, որոնք ուզում են լծվեն, այսինքն մկրտվեն Սուրբ Հոգով։ Ո՞վ է ուզում այսօր, եթե դու մկրտված ես, մկրտվի Սուրբ Հոգով։ Ամեն, փառք Աստծուն, մարդը վազեց առաջ արդեն, հալելույա, փառք Աստծուն, Տերը օրհնի, ամեն, ո՞վ այլ ուզում մկրտվի Սուրբ Հոգով, եկեք առաջ սիրելիներ։ Ամեն, փառք Աստծուն, Աստված օրհնի, Սուրբ Հոգու մկրտություն, հալելույա, փառք Հիսուսին, եկեք, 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 հալելույա։ Այսինքն ինչ է նշանակում, որ զորություն եք առնում, եկեք, ամեն, պարտիրոչը, թարկ Աստծուն։ Գիտեք, մենք տեսնում ենք, երբ որ կարդում ենք ավետարանը, մենք կարդացինք ամենասկզբից, որ երբ որ աշակերտները մի տեղ էին, Սուրբ Հոգին իջավ նրանց վրա, և նրանք սկսեցին լեզուներով խոսել, չէ, կարդացինք դա։ Եվ խոսում էին տարբեր լեզուներով, հետո գրված է, որ գիտեք, մարդիկ տարբեր տեղերից եկած, ասենք Արաբիայից, Աֆրիկայից, միջին այս տարբեր տեղերից մարդիկ եկած էին և ասում էին, «Վա՜ու, լսում ենք, մեր լեզվով են խոսում»։ Ուրեմն ի՞նչ են այդ լեզուները, սերներս, լեզուները երկու ձև լեզուներ են լինում։ Մեկը լեզուներ են մարդկային լեզուներ, տրվում է նրա համար, որպեսզի, երբ որ ինչպես պարգև, եթե դու ինչ-որ մի տեղ ես և ուզում ես Աստծո մասին խոսաս, դու սկսում ես ուղղակի այդ լեզվով խոսալ առանց հասկանալու, և այդ մարդը սկսում է հասկանալ, և մենք լսել ենք վկայություններ, որ մարդիկ խոսացել են և չհասկանալով իրենց թվացել է ուղղակի օտար լեզվով են խոսած, այսինքն եղել է օտար լեզու, բայց ինչ-որ մեկը հասկացել է և եկել ասել է, «Վա՜, իմ լեզվով էիր խոսում»։ Երկրորդ ձևը, որ կա լեզուների, դա հրեշտակային լեզուներ են։ Երբ որ մարդ խոսում է հրեշտակային լեզուներով և միայն Աստված է հասկանում։ Ինչի համար է դա պետք, սիրելիներս։ Դա պետք է նրա համար, որովհետև մենք մարդ լինելով շատ ժամանակ մենք գալիս ենք մենակ մեր աղոթքը տեր, տուր, էս տուր, այն տուր, էս արա, այն արա, և մեր միտքը շատ սահմանափակ է, որպեսզի ավելի լավ և մեծ ավելի կարևոր բաների համար աղոթենք։ Մենք մենակ տեսնում ենք սա, որ խոսքի iPad եմ ուզում, իսկ Աստված ասում է, իսկ ես ուզում եմ, որպեսզի դու դառնաս զորավոր մի մարդ, ասպես Տեր iPad եմ ուզում, ասպես ես ուզում եմ, որ զորավոր մարդ դառնաս, բայց դու չես կարում դա լսես։ Դրա համար, երբ որ սկսում ես դու լեզուներով աղոթել, Սուրբ Հոգին ինքը քեզ այդ խոսքերը տալիս է, որ դու չես հասկանում, բայց ինքը աղոթում է Աստծուն այն բաների համար, որը քո համար է կարևոր, քո ընտանիքի համար է կարևոր, գուցե քո աշխատանքի համար է կարևոր, քո եկեղեցու համար է կարևոր։ Հիմա հարցը նրանում է, արդյոք, հարց եմ ուզում տամ, արդյոք բոլոր Սուրբ Հոգով մկրտվածները պետք անպայման լեզուներով խոսան։ Անպայման չի, այսինքն կարան և չխոսան, չէ, ստիպելով ոչ մի բան չկա, որովհետև սա պարգև է և մարդ կարա և չխոսա լեզվով, չէ, բայց ուզում եմ մի հատ տեղ կարդամ ձեզ, Մարկոսի 16:15-ում Քրիստոսը, երբ որ իր աշակերտներին դիմում է, ասում է, ապա նրանց ասեց, գնացեք ամբողջ աշխարհով մեկ և բոլոր արարածներին ավետարանը քարոզեք, ով հավատա ու մկրտվի, կփրկվի, իսկ ով չհավատա, կդատապարտվի։ Նրանք, ովքեր կհավատան, չէ, ով որ դուք հավատացել եք, չէ, դուք հավատում եք, չէ, Քրիստոսին, եղբայր ջան, հավատում ես, չէ, Քրիստոսին, նրա համար ես առաջ եկել, ամեն, դուք էլ եք հավատում, չէ, նայեք, ասում է, նրանք, ովքեր կհավատան, ահա այս նշանները կանեն, իմ անունով դևեր կհանեն, դու կարող ես դևեր հանել, դու գիտեիր, Աստո խոսքն ասաս, ուրիշ բան, որ դու չգիտես դրա մասին և չգիտես դա ոնց անես, և դևերը հետո կբացատրեմ ձեզ։ Դևերը չար ոգիներ են,
չար ոգիներ, կա ինչպես հրեշտակներ, կան չար ոգիներ։ Հրեշտակները Աստուն են ծառայում, իսկ չար ոգիները դևերը ծառայում են Սատանային։ Եվ նրանց նպատակն ավ գրված Աստծո խոսքին, որ Սատանան եկավ սպանի եւ կործանի մարդկանց։ Նրանք ուզում են կործանեն։ Դրա համար տեսնում եք, որ մարդկանց կա հիվանդություններն ա դևերից։ Տարապանքները ամեն բան դրանցից ա գալու։ Դրա համար Աստծո խոսքը շատ պարզ ասում է, եթե դու հավատաս, ասում է դևերին կհանես, լեզուներով կխոսես։ Ինքներդ կարդացեք Մարկոս 16:15-18-ը։ Ձեռքով օծերին կբռնես ու եթե որևէ մահացու թույն խմես, չես վնասվի։ Հիվանդների վրա ձեռք կդնես ու նրանք կբժշկվեն։ Հիմա ինչպես քո Քրիստոսին գալը դա քո ընտրությունն է, ես քո տեղը չեմ կարող որոշեմ, եղբայր, եւ ձեր տեղը չեմ կարող որոշեմ, դուք որոշում եք ընդունել ժամանակին, այսօր ոմանք շուտ, որ դուք ուզում եք Քրիստոսին հետևեք։ Նույն ձև սա ձեր որոշումն է, հավատաք սրան թե չէ։ Որովհետեւ Աստծո խոսքը ասում է, եթե դու հավատում ես Աստծուն, ուրեմն կարող ես եւ դևերին քշես, հիվանդերին կարող ես բժշկել եւ նույնպես լեզուներով կարող ես խոսել։ Ճիշտ եմ ասում, թե չէ, ինչ որ գրված է։ Հիմա դու ինքդ որոշի, ուզում ես լեզուներով խոսաս, թե չես ուզում խոսաս։ Հիմա ես աղոթել եմ, որ Սուրբ Հոգու զորությունը իջնի ձեր վրա, որպեսզի Տերը իր պարգևները բաշխի, բայց Սուրբ Հոգով խոսաս թե չխոսաս, դու քո որոշումն ա։ Հիմա եթե ուզում ես, ես քո հետ աղոթելու եմ, անցնեմ, ուղղակի բերանդ բացի եւ Աստված այդ խոսքերը կդնի քո շուրթերին եւ կսկսես ասել, կարողա ուղղակի ձայներ լինեն, կարողա ավելի ինչ որ հետաքրքիր խոսքեր լինեն, բայց դու չես հասկանալու դա։ Չես հասկանալու։ Բայց դա կա, դա ռեալ է։ Ինչպես աշակերտներն էին խոսում, ինչպես Հիսուսը խոս տվեց, որ դա կա, դու կարող ես ունենալ։ Հիմա ուզում ես ունենալ, թե չէ, քո գործն է։ Բայց դու կարող ես։ Ուզում ես դու որպեսի Սուրբ Հոգին քո միջոցով աղոթի եւ քո կյանքին շինություն բերի։ Պարզա որ ուզում ես, չէ՞, ասենք պետք է անխելք լինես, որ չուզենաս։ Հիմա եթե ուզում ես, ուրեմն երբ որ աղոթեմ, բերանդ բացի եւ Տերը այդ պարգևը կդնի քո շուրթերին եւ կսկսես խոսալ։ Հիմա ինչ եմ ասում քո շուրթերին, սա կարեւոր է հասկանալ, որտեվ կան պարգևներ եւ հետո որ երբ որ դբրոց կգաս մեր մոտ, կսովորես այդ ամենը։ Ուրեմն պարգևները, Սուրբ Հոգու պարգևները, կան խմբեր պարգևների ու կա մարգարեության պարգև։ Մարգարեությունը, լսել եք մարգարեություններ, մարդը չի մտածում դրա մասին ինչ ասի, Աստված ուղղակի դնում է իր շուրթերին, ուղղակի ինքը գալիս է, հոսում է քո շուրթերից, այն ինչ որ դու չես մտածել։ Նույն ձև Աստծո խոսքը ցույց է տալի, որ լեզուների խոսալու պարգևը մարգարեության նման գալիս է քո շուրթերին, այսինքն մտածելով նա չի կարա գա, ուղղակի պետքա բերանդ բացես, որ Աստված դնի ու այդ խոսքերը գալու են։ Ամեն, պարզա, չէ՞։ Հալելույա, օքեյ, եկեք փառաբանենք, ես աղոթեմ ձեր համար, սկսեմ ձեր հետ աղոթել, դուք բերանը բացեք ու լեզուները կսկսեն։ Հալելույա, Հիսուս Քրիստոսյանով Տեր, դու տեսնում ես այս մարդկանց, նրանց սրտերը, նրանց փափագը, նրանք ուզում են Տեր, որպեսզի մկրտվեն քո հոգով։ Հիսուս Քրիստոսյանով, եկեղեցի, խնդրում եմ աղոթեք լեզուներով։ Հիսուս Քրիստոսի զորավորանով, մենք աղոթում ենք, որպեսզի քո հոգին իջացնես ամեն մեկի վրա, որպեսզի նրանք քո զորությունը առնեն Տեր, որպեսզի լեզուները Տեր Աստված տաս եւ պարգևները բաշխես նրանց վրա Հիսուս Քրիստոսի անունով։ Քերդեմա սակարդա եշոլորոդո, բացեք բերան ու խոսացեք, քենդե բաշակարդե իգերիրո, մայ գերդի բաշակարդա յասարարալարա, հետևից աղոթի եղբայր, եկեք աղոթեք դուք եք, շեգարդանա մասալ գերեդի մոշորդո, Meia barada vati veranat khosa meia gaskerdo yon novaradia sablagor khosatse gegaranda yeshe borodo yodoro khosatse kende yese blagaranda yeshe bara o tiro churakhutuna toga segerde namasa barade iram meike shogorodo vati veran khosa khosa geran basha gardele rodum meia geskerda yasha barada yadaran veranda yeshe gerdo rogologrondo yosodo cherada yadara batsek veran khosatse Beya kandaya sebarode yese grando yotorom Bey kandaya sarade yeriram Ugaki lezunero kondo yosol gorodo yosorodoro Matir beranat kuy kondo yosel gerdaya şibardaya da
Meia ganza e desquerdo e o dordo mara dendera. Meia ganza e a segredo para garamda. Rosa, rosa, geishinda e a satara. O zoro tuna batapira esmartunte. Por pisi a isormanis danini tarbete. Camica denera vra. Jesus Cristo si zoravorano. Ser condo e o zoro do e o dordo. Meia gardana masarda e dera. Meia kerda e a sargada e a chotordo. Maya kanda ya segerde sel rodo yo dordono meya gasta gata ya dordo yo torrodo bel sen kanda ya shavarada ya da ya selor daye garda ya darada da na darra kanda ya sababa basa karta bel she kanda ya sardo yo dordo doyo beye kende sekerti darabada sar daya kanda ya sorodo yo dordo en bekeshi maye kende ya sebro hallelujah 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 Parkes Jesus, Parkes Amena Karo, Parkes Zoravor, Hallelujah. Sharnakek Ahotel, Sharnakek, Sharnakek, Sheker Dolo Bromo Yababa Seller, Birrekondo Yosolo Brevigesen, Bayagasa Gasirele Rababa Salarada, Birrakanda Yasilere Dia Dodor. Ila kanda ya broko shoyo do sokordo yo do baba baba sagarada Bey kanda ya seker tulo brani Bey kondo ya speya ti braude Bey uspaye bir fisa glopor Mai pauste pirani es ester Mai kondo yo speleria dade Meye le rey kando yo soto boshiva Meye se le avraini e se kozo sono yo brani Meye brole rigrata nana sabra Hallelujah. Hallelujah. Oh, Ramasha Tarana. Hela Ramasas Pastan. Yes, Havatatsatsemur, Astohokin Statselek, Lezunedelek Statse, Uraki Petka, Mishta Ahotek, Amenor Ahotek Lezunerov, Gidek Yurakanchur Parkev Astostarvats, Nunisk. Նույնիսկ մարդկային պարգևները, չէ, եթե դու տաղանդ ունես երկելու, եթե դու պարգև ունես երկելու, ինչ ուզում ես արա, մեկը համոզված եղիր, որ պետք է ուղղակի այդ պարգևները դու գործածես, որպեսզի զարգանան այդ պարգևները։ Ամեն։ Հալելույա։ Պարգևները պետք է զարգացնել սիրելիներս։ Նույնպես այդ պարգևնա, պետք է զարգացնել, պետք է աղոթել աղոթել եւ աստված ավելի ու ավելի կսկսի բացել ամեն հալելույա փառ Տիրոջը հալելույա ամեն հիմա սիրելիներս ուզում եմ աղոթեմ երրորդ խումբ մարդկանց համար նրանց համար սիրելիներս ով որ ուզում են սուրբ հոգուն սուրբ հոգու հետ ավելի մտերիմ հարաբերությունների մեջ մտնել մտերիմ գիտեք կար մի պահ իմ կյանքում որ ես երիտասարդական հովիվ էի ծառայող էի այս եկեղեցում եւ Սուրբ Հոգու մասին ես սովորեցնում էի Աստվածաշնչյան դպրոցում եւ մի օր մի դպրոց էի գնում ինչպես մենք ունենք LSSM-ը այդ ժամանակ դեռ չկար LSSM-ը եւ ես գնում էի ուրիշ դպրոց եւ Աստված իմ հետ խոսեց Սուրբ Հոգին խոսեց եւ ասաց Ռուբեն դու ինձ չես ճանաչում ես սկզբից ճիշտ ասած ոնց որ արհամարեցի, որտեվ երևի չմտածեցի, որ Աստված կարող ասի։ Երկրորդ անգամ նույն ձայնը, նույն ձևով ասեց Ռուբեն, դու ինձ չես ճանաչում։ Ես երբ որ ասեց, ես հասկացա, որ Սուրբ Հոգին է, ես ուղղակի հոգումս գիտեի։ Եվ ես սկսեցի ինքս ինձ արդարացնել, ասում եմ, Տեր, ինչ ես խոսում, ոնց ես քեզ չեմ ճանաչում։ Ես քո հետ խոսում եմ, ես քո մասին սովորեցնում եմ Աստվածաշնչյան դպրոցում։ Եթեք երբ որ երրորդ անգամ ասեց Ռուբեն դու ինձ չես ճանաչում, ես վազեցի դուրս ու սկսեցի լաց լինել։ Գիտեք ինչի եմ սապատում ես պատմությունը, որովհետև շատ ժամանակ մենք մտածում ենք, որ մենք ճանաչում ենք Աստծուն, ճանաչում ենք Աստծո հոգուն, բայց մենք չունենք այդ խորությունը։ Ու մեզ պետք է խորություն, սիրելիներս, Սուրբ Հոգին ուզում է, որպեսզի մենք ունենանք այդ խորությունը նրա հետ։ Դրա համար ես այսօր ուզում եմ աղոթեմ ձեր բոլորի համար, որպեսզի Աստված ձեզ ավելի խորը տեղեր տանի հոգու մեջ, որպեսզի բարձրացնի ձեզ հոգու մեջ նոր մակարդակի։
Գիտեք, հոգու մեջ մակարդակներ կան։ Երևի արդեն շատերդ գիտեք, հոգու մակարդակներ կան։ Եվ մենք ուզում ենք, որպեսզի դուք հոգով ավելի կարողանաք աճեք, բարձրանաք։ Ամեն։ Հալելույա, փառք Աստծուն։ Ես Աստված բարի է եւ նա ուզում է տա, բայց ես հավատացած եմ, որ ինչպես միշտ Աստված շատ ուժեղ ձևի, նա միշտ արձագանքում է մեր հավատքին։ Նա ուզում է, որպեսզի մենք հավատքով մոտիկանանք, հավատքով։ Ինձ դուր են գալի այն մարդիկ, որ երեք աղոթքներն էլ ստեղ են։ Ամեն։ Աստված օրհնի։ Սիրելիներս, արդեն դուք Տիրոջ ճանաչում եք, արդեն աղոթում եք լեզուներով, սկսեք հիմա աղոթել լեզուներով, պատրաստեք ձեր սիրտը, որպեսզի Տերը ձեզ տա այն ինչ որ դուք փափագում եք, այն ինչ որ ուզում եք, որպեսզի ձեր հարաբերությունները ավելի խորանան նրա մեջ, որպեսզի ձեր մակարդակը հոգևոր բարձրանա։ Հալելույա։ Հալելույա, Փառքես Հիսուս, Փառքես Հիսուս, Փառքես Հիսուս։ Տեր իմ Աստված, ես աղոթում եմ ամեն մեկի համար, ով որ դուրս է եկել այսօր այստեղ, այս Պենտեկոստի օրը, Տեր։ Սիրելի Սուրբ Հոգի, ես աղոթում եմ ամեն մեկի համար, Տեր, որպեսզի այսօր, Տեր, դու բարձրացնես ամեն մեկի նոր մակարդակի մեջ, Տեր։ Ես աղոթում եմ, Տեր, որպեսզի Տեր նրանց հոգու մեջ մակարդակը, Տեր, բարձրանա, որպեսզի նրանց հարաբերությունները քո հետ ավելի խորանան, Տեր, որպեսզի Տեր Աստված նրանց վրա իջնի քո հայտնության հոգին, քո իմաստության հոգին, քո գիտության հոգին, քո հանճարի հոգին, քո խորհրդի հոգին, քո զորության հոգին եւ քո երկյուղի հոգին։ Տեր, ում վրա ես իմ ձեռքս դնեմ, ես աղոթում եմ, որպեսի Տեր, դու հպվես նրանց եւ տանես նրանց ավելի խորի մեջ, Տեր, ավելի բարձրի մեջ, Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, Հիսուսի անունով, ես աղոթում եմ, Տեր, որպեսի Տեր, տանես նրանց համաձայն այն խոսքի, Տեր, որ ես հրճակում եմ հիմա, որպեսի նրանք, Տեր Աստված, ավելի ճանաչեն քեզ, որպեսի այն խորքերը տանես, Տեր, այն սուրբերի սրբոցը, որտեղ երբեք նրանք չեն եղել, Տեր, ես աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, որպեսի դու դա անես նրանց համար, Տեր իմ Աստված, Հիսուսի անունով, Տեր, հպվիր ամեն մեկին, Տեր, հպվիր, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, թող կոտրված լինի ամեն հակառակությունը, Հիսուս Քրիստոսի անունով, թող Տեր Աստված նրանք հոգու նոր մակարդակի մեջ մտնեն, Տեր, ինչպես երբեք չեն եղել, Տեր Հիսուս, բարձրացրա նրանց, Տեր, նոր մակարդակի մեջ, Տեր, նորը, Տեր, նոր խորություն, նորը, Տեր, օ, թող հները անցնեն, Տեր, եւ կան նորը, Տեր, այն ինչ որ նրանք երբեք չեն ունեցել, Տեր, հոգու, Տեր, ուրախությունը թող գա նրանց վրա, խաղաղությունը թող գա նրանց վրա, թող Տեր Աստված իմաստությունը գերբնական ձևով գա նրանց վրա, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, այնպես ինչպես նրանք չեն արել, Տեր, ով Հիսուս, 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 հպվիր, Տեր, ո Աստվածին, Աստվածին, թող զորությունը վեր ապրեն, Տեր, թող Տեր Աստված հոգուդ խորությունները ճանաչեն, թող մտնեն այն տեղերը երբեք, որ չեն մտել, Տեր, քո մեջ, Տեր, հոգուդ մեջ, ճշմարտությանդ հոգու մեջ, ես աղոթում եմ, Տեր, որպեսզի ճշմարտությունդ բացես նրանց, Տեր, որ նրանք ճանաչեն, Տեր, եւ Տեր Աստված այդ ճշմարտությունը ազատի նրանց, Տեր, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Տեր, Հիսուսի անունով եմ աղոթում, Տեր իմ Աստված, Հիսուսի անունով, Տեր, շնորհակալ ենք քեզանից, Տեր, շնորհակալ ենք Հիսուս, փառք եւ պատիվ, Տեր, փառք եւ պատիվ, փառք եւ պատիվ, ամեն։ Ամեն, սիրելիներս, թող Աստված շատ օրհնի մեզ բոլորիս, մնացեք, շփվեք իրար հետ, հաղորդակցվեք, ուզում եմ հիշեցնել տղամարդկանց, որ վաղը ժամը 7-ին այստեղ հատուկ տղամարդկանց ծառայություն ունենք, ես էլ եմ լինելու,
հավաքվելու ենք, իրար հետ հաց ենք կիսելու, շփվելու ենք, անպայման եկեք, եթե դու տղամարդ ես, անպայման արի, որպեսզի լինենք իրար հետ. Չորեքշաբթի նույնպես գիտեք ունենք ծառայություն այստեղ, կարող եք միաբանվել մեզ հետ. Հալելույա, փառք Հիսուսին, սիրելիներս. Եվ նույնպես, ով որ ջրի մկրտություն է ուզում ունենալ, մենք հուլիսի վերջում կունենանք դա, լսեք միշտ ուշադիր, երբ ալինելու, որպեսի կարողանաք նույնպես ջրով մկրտվել, եթե մկրտված չեք։ Իսկ հիմա սիրելիներս, մի երգով է փառաբանենք մեր Աստծուն, և գնանք խաղաղությամբ։